3 օրենքով գող Պզոյի կնոջ ծննդյան տարեդարձներ։ Այս մասին իմացել ենք Պզոյի կնոջ եւ դստեր Instagram-յան էջից։ Հատուկ ծննդյան օրվա համար Պզոյի դուստրդիաննա եկել էր Հայաստան եւ անակնկալ մատուցել իր մայրիկին։ Ծննդյան խնջույքին ներկա եղել նաեւ Սամվել Ալեքսանյանի դուստրը։ Ներկայացնում ենք կադրեր խնջույքից։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։